этот инструмент будет использоваться только для того, для чего он предназначен. Իսկ ով է ընտրությունները նշանակել։ Ինքը մեր հետ խորհրդակցել է, ինքը մեզ հարցրել է, մենք դեմ էինք ընտրություններին, մեզանից չի հարցրել։ Խոսքը գնում էր և ձեր հարցը վերաբերվում էր, թե եթե դուք մասնակցում եք ընտրություններին, ուրեմն դուք այդ ընտրությունները լեգիտիմացնում եք, սա եք դուք ասում։ Հիմա մենք չմասնակցեինք, 26 միավոր է մասնակցել, կմասնակցեր 25 կամ 24։ Դուք կարծում եք, թե ընտրությունները կլինեին ոչ լեգիտիմ, ուղղակի որևէ մեկ ուժ այն թիվը չէր հավատի, որը մենք ենք արել, որևէ ուժ նաև կյանք ցույց տվեց այդպիսի քարոզարշավ, այդպիսի դինամիզմ այս ընտրական գործընթացին, ուղղակի չէր կարողացել հաղորդել և այդ հնարավորությունը չունեին։ Հակառակը մենք պատկեր ենք փոխել այս ընտրությունների ժամանակ։ Մենք ակտիվացրել ենք մի լուրջ ընտրազանգված մեր ժողովրդի մի մասը, մենք հույս ենք ներշնչել, մենք քարոշության, ատելության քարոշություն չենք իրականացրել հակառակը։ Եվ տվյալ դեպքում ձեր հարցը, այսպես ասենք, ինձ չի համոզում, որ դուք ճիշտ եք։ Ինչ է նշանակում համաձայնել, չհամաձայնվել։ Ես այդ գործընթացում դերակատարություն ընդհանրապես չեմ եղել, իմ հետ ոչ ոք չի քննարկել գնալ ընտրությունների կամ չգնալ ընտրությունների։ Ընտրությունները նշանակվել են, և ես ասել եմ, որ եթե կան ընտրություններ, լավ է, որ չլիներ, լինի հրաժարական և ժամանակավոր կառավարություն, բայց եթե լինելու են ընտրություններ, ապա այո, մասնակցելու եմ այդ ընտրություններին։ Դա է եղել իմ հայտարարությունը, և այդ տեսանկյունից ամբողջությամբ ես իմ խոսքի տերեմ եղել։ Եթե կարելի այս թեմայով ավելի, որ քանի որ Երևանի ակտիվացել են այդ խոսակցությունները, հայրենիքի փրկության շարժման պահանջներից երբեք չի եղել արտերտ խորհրդարանական ընտրություն։ Մենք այդ պահանջով հանդես չենք եկել, մեր պահանջը այլ է եղել։ Եվ մենք փողոցում 6 ամիս պայքարել ենք, ու իր հետ էլ պայմանավորության մեջ չենք մտել, ստեղծված ճգնաժամի հանգուցալուծման համար այլ հնարավորություն չունենալով նշանակվել են արտերտ ընտրություններ։ Եթե մեր չմասնակցելով այդ ընտրությունները չէինք կայանալու, մենք չէինք մասնակցի, բայց մեր մասնակցության պայմանավորված չի եղել այդ ընտրությունները կայանան, թե ոչ։ Իսկ ինչ վերաբերում է պայքարին, մենք հենց մեր խոսքի սկզբում ասացինք, եթե նույնիսկ վերցնում ենք մանդատները, գնում ենք խորհրդարան, դա չի նշանակում, որ մենք հրաժարվում ենք փողոցից։ Մենք բոլոր հնարավոր միջոցներով այս իշխանության դեմ պայքարելու ենք, դա չի քննարկվում։ Խորհրդարանը մանդատները լինելու են լրացուցիչ գործիք և հնարավորություն ընդամենը մեր պայքարին ավելի մեծ թափ տալու համար, ու մենք, նորից եմ կրկնում, այս ընտրություններին չենք մասնակցել մանդատներ վերցնելու համար, այո, մասնակցելու ենք ամբողջական իշխանություն վերցնելու համար։ Մենք խոսել ենք պետականությունից, մեր երկրի սահմանների պաշտպանությունից, երկրի կայունությունից, խոսել ենք տնտեսությունից, հանդես ենք եկել կոնկրետ առաջարկներով, ծրագրերով, խոսել ենք Արցախից։ Դիմացինը շարունակել է ղժղժալ, գոռգռալ, և այո, ինչ-որ հատված գնացեք քվեարկել է։ Մնացածն էլ վարչական ռեսուրսի համատարած օգտագործմամբ։ Հիմա պարոն Չարչյանին այն հոդվածը, որ մեղադրում են ու տանում են կալանավորման, եթե այդ հոդվածը կիրառեն, Հայաստանի Հանրապետության մարզպետները պետք է ցմա բանտարկը, որտեղ բազմաթիվ դպրոցի տնօրենների, համայնքի ղեկավարների, տարբեր հիմնարկների ղեկավարների ակնհայտ ճնշումներ են գործել։ Կխոսեն այդ մարդիկ հիմա այս ընթացքում, կխոսեն, չէ, շուտ թե ուշ խոսելու են,
ու այս ամեն ինչի համար պետքա պատասխանատվություն կրեն։ Ուեն որ ասում են օրենքի դիկտատուրա լինելու, մեր համար ակնհայտ է, որ իրենք փորձել են Նիկոլի դիկտատուրա հաստատել, ոչ թե օրենքի։ Իսկ դա եւս մենք պետք է կանխենք մեր գործիքակազմով։ Շնորհակալություն։ Շիվը ներողություն։ Ինչպես ճիշտ հնչեց, մենք չենք նշանակել այս ընտրությունները, բայց եթե մենք հրաժարվեինք, ինչ էր կատարվելու իշխող ուժը, գնալու էր ընտրությունների, եւս իր հետ գնալու են այդ կասկածելի ծագում ունեցող քաղաքական ուժերը, որոնք սատարում են իհարկե իրան, եւ ինքը 80-90% լեգիտիմություն ունենալով անցնելու էր ազգային ժողով ձևավոր կառավարություն։ Ես համարում եմ, որ մեր նվաճումներից մեկը, որ մեր շնորհիվ այդ ուժերը չանցան այսօր խորհրդարան, ու դա համարում եմ մեր հաղթանակն է։